նրան համելեմ ասել, կտեսնենք նշնեջուր եւ ինչն է ճարճարվում։ Այսպիսի հայտարարությունները եւ վարկագիծը իրենք իրար չեն համապատասխանում։ Եթե նույնիսկ իրենք հայտարարում են, որ մեղադրանքի կողմն է ձգվում, պետք է մատնանշեն մի գործողություն գոնե, որը մեղադրանքի կողմը կատարել է, չի եղել դատական միջոց, որին մեղադրանքի կողմը չի ներկայացել եւ այդ պատճառով դատական նիստը հետաձգվել է։ Հակառակ դրան ներողություն, մենք ունեցել ենք իրավիճակներ, որ կայացած դատական նիստերին ներկայացվել են միմյանց կրկնող միջնորդություններ, այդ միջնորդությունների քննարկման ժամանակ պաշտպանները կրկնել են միմյանց եւ կրկնել են իրենք իրենց նախորդ դատական նիստերին ներկայացած միջնորդությունների համատեքստում, ներկայացրել են ինքնաբացարկի միջնորդություններ, խափանման միջոցի փոխելու վերաբերյալ միջնորդություններ, որոնց կապակցությամբ դատարանը բազմիցս արդեն դիպքորոշումները ներկայացրած է։ Դա իրականացրել են միջնորդությունների հիմքում ձևական չնչին փոփոխություններ մտցնելով։ Առաջ անգամ չի, որ իրավունքի չարաշահման մասին մենք խոսում ենք, իսկ դատարանի կամ մեղադրանքի կողմի որևէ վարքագից, որը կհանգեցներ գործի քննության այս ծրագրերի, չի կարող մատնանշել։ Կարող եք բացել ինքներդ դատալեքս տեղեկատվական համակարգը եւ հաշվել, թե քանի միջնորդություն է ներկայացվել ինքնաբացարկի վերաբերյալ, մեղադրողներին բացարկի վերաբերյալ։ Մի շատ պարզ բան ասեմ, մեղադրողներին հայտնված բացարկի միջնորդության բովանդակությունը իմ դատական նիստի հրապարակած միջնորդությունը ամեն կերպ հիմնավորում է։ Մեղադրողին բացարկ հայտնել այն պատճառով, որ ինքը ոչ թե պաշտպան է, այլ մեղադրող, հակասում է նույնիսկ այդ իրավունքի իրացման ամբողջ տրամաբանությանը։ Բայց ի՞նչ ազատության մեջ է դատական նիստը չենք ստացել, դատական նիստը ստանալու, դատական դատարանի որոշումը չենք ստացել, ստանալու կամ միջապես հետո նախապատրաստվում է գործը Համանդրական դատարանն այդպիսի դիպքորոշում արտահայտելու հիմք չունի, դրանց մի մասը ներկայացրել ենք արդեն նախկինում դատական նիստերի ժամանակ, երբ որ պաշտպաններն իրենց կողմից համանդրական դատարան ներկայացրած միջնորդությունները ներկայացրել են նաև այս դատարանը։ Համանդրական դատարանն այդպիսի հիմքեր չի ստացել նաև Եվրոպական դատարանից և Վենետիկի հանձնաժողովից ակնկալած և ստացած այդ խորհրդատվական կարծիքների մեջ, որոնցում որևէ դրույթ չկա այն մասին, որ մեղսագրվող հանցագործումը սահմանող դրույթները իրավական որոշակի ենք։ Ընդունում եմ, որ համանահակա համանահդրական դրույթ չկա, 301 ոչվացյալ իրավական որոշակիության խնդիր չունի, իսկ կոնֆատասյուններ բնականաբար չի ծնվում։ Ինչ է կապը իրավական առումով է ունելու համանահդրական դատարանը, ավելի շատ քաղաքական process-ներ կան։ Ես քաղաքականության հետ որևէ առնչություն ունեմ, այդ դիվանական չտալ չեմ կարող։ Համանահդրական դատարանից որպես իրավական ընդունվում է մասնագիտական մոտեցում, իսկ մասնագիտական մոտեցումը իմ վստահ համոզմամբ այն է, որ վիճարկվող նորմերը համանահդրության համապատասխան են։ Դժվարանում ասեմ հասարակությունը ինչի ցանակնկալիք դա, բայց կարող եմ ասել, որ առաջադրված մեղադրանքները հիմնավորեն, իսկ մեղադրանքի հիմնավորվածությունը երևում է ապացույցները հետազոտելուց հետո։ Վերացական հայտարարություններ անել, թե իրենք այսքան ժամանակ գործում էին անցնել դատակրմության, բայց չէր ստացվում մեղադրողի և դատարանի, դատավորի գործողությունների արդյունքում, իսկ իրենք պատրաստվում են անցնել դատակրմության ու ջարդախել մեղադրանքը, պետք է դրսևորել միաժամանակ այդպիսի վարկագիծ, ուղղադրելի չէ, դրանք միմյանց չեն համապատասխանում, հայտարարությունը վարկագիծը չեն համապատասխանում իմաց։ Հեսացիք քանի միջնորդություն ինչի վերաբերյալ դատարանում քննարկել է, նույն դատավորին մի քանի անգամ միջնորդություն են ներկայացրել ինքնաբացարկ հայտնելու վերաբերյալ, պատճառաբանելով, որ դատավորի կողմից կայացված որոշումը իրենց ձեռնտու չէ։ Աննա Դանիբեկյանի միջնորդություն են ներկայացրել ինքնաբացարկ հայտնելու վերաբերյալ, պատճառաբանելով, որ կալանքը, որպես հասարակական միջոց վերացնելու միջնորդությունը մերժելիս իբր կողմնակալ չի եղել, հետո հաջորդ անգամ նույն ապովանդակ միջնորդությունը ներկայացրել, նորից դատարանի կողմից մերժել է, դրան հաջորդել է նորից ինքնաբացարկի միջնորդություն, անընդհատ ասել, որ
լավ դատավոր չես, որովհետև մեր միջնորդները չես բավարարում, ճիշտ չի, դա բացարձակ դատավարական ինստիտուտի էությունը խեղաթյուրում է եւ այդ ինստիտուտի բովանդակության ոչ մի կապ չի։ Սիտուժոների հայտ գալը առերևույթ կարող է վկայել այն մտահոգությունների շատ ավելի իրականների մասին, որի մասին մենք խոսել ենք։ Քննությանը խոչընդոտելու և այս կապակցությամբ կատարվող գործողությունների մասին։ Դրա մասին դեռ առաջ չենք մտածել։